Պարոնայք Ռոբերտ եւ Լևոն Քոչարյաններ, մենք, հայերս, բացարձակ մեծամասնությամբ քրիստոնյա ենք։ Քրիստոնեական արժեքների պղծումը քաղաքական նպատակահարմարությունից ելնելով մեզ համար անընդունելի է։ Պարոնայք Ռոբերտ եւ Լևոն Քոչարյաններ, մենք, հայերս, ծնողապաշտ ենք։ Մայրը մեզ համար սրբություն է։ Մենք մեր քաղաքական թշնամիների մայրերին անգամ միայն առողջություն ենք մաղթում։ Առողջություն եմ մաղթում տիկին Բելլային։ Խնդրում եմ, քանզի ներդրվել եք հայ հասարակության մեջ, բարի եղեք ապրել մեր արժեքներով։ Կամ գոնե չհարվածել այդ արժեքներին։ Ամբողջ ամիս, ամբողջ տարի, ամբողջ 5 տարի այս ամբիոնից դիմացներդ կանգնած եմ, բան ունեք ասելու, եկեք ինձ ասեք։ Ոչ թե տանս ու հաշմանդամ մորս վրա լնգու լավազ ուղարկեք։ Ուղարկելուց էլ գոնե բացատրեք, թե ինչ է ընկերասիրությունը։ Բոլորով միասին եկել են տանս վրա, հետո հեռանցել, դրանս դիմաց թողնելով իրենց գաղափարակից եղբոր անշնչացած դին։ Խոսքը այն հայտնի սատկած մկան մասին է։ Անկեղծ եմ հարցնում, խի էիք ձեր ընկերոջը թողել։ Վատ ընկեր էր։ Իրար հետ չէիք սերմնացու գողանում։ Իրար հետ չէիք ծակերում թաքնվում, երբ ձեզ ինձ հետ բանավեճի էին կանչում տարբեր հեռուստաալիքներում։